Արցախյան մելորյա պատերազմը շատերի սիրտը կոտրեց ու փշրեց բազում երազանքներ։ Իսկ ազգությամբ եզդի 22-ամյա Հասան Ֆերոյանը պատերազմից վերադարձավ ոչ միայն մարտական ընկերների կորստից կոտրված սրտով, այլև փշրված ոսկորներով։ Հերոս Հասան Նադրի Ֆերոյան, ցավը ո՞նց մեղմացնենք, ուժեղ տղա, Տանձուտի գյուղի արծիվը վիրավոր է։ Ահա այսպես էր տեղի ունեցածին արձագանքել եզդիների կողքին նախաձեռնության հիմնադիր ղեկավար Գրետե Ալեքսանյանը։ Արմավիրի մարզի Տանձուտ գյուղում ծնված Հասան Ֆերոյանը սովորել է տեղի միջնակարգ դպրոցում։ Այնուհետև ընտանիքով հանդերձ մեկնել էր Գերմանիա և ապրում էր Դորմագեն քաղաքում, բայց 2019 թվականի հունվար 3-ին վերադարձավ հայրենիք, ու հենց նույն ամսվա 29-ին անցավ ժամկետային ծառայության հայոց բանակում։ Արդեն 1 տարի և 8 ամսվա ծառայող էր, երբ սկսվեց Չարաբաստիկ պատերազմը, և հրետանավոր դարձած Ֆերոյանին հոկտեմբերի 4-ին Իջևանից տեղափոխեցին Արցախ։ Հասանի եղբայրը Տիգրան Ֆերոյանը պատմում է, որ Եվրոպայից վերադարձած ու թեժ պատերազմի բողով անցած իր զինվոր եղբայրը հասցրել է լինել Ջրականի, Մարտակերտի, Վարանդայի մարտական դիրքերում, մարտունին վերջիններ, որտեղ էլ նոյեմբերի 8-ին զինադադարի նախորդ օրը հենց իր կողքին զոհվեց մարտական ընկերը, իսկ ինքը վիրավորվեց։ 80 օր էր մնացել, որ ծառայությունն ավարտեր և զորացրվեր, բայց գրեթե 1 ամիս է արդեն Ֆերոյանը հիվանդանոցում է։ Այսօր ձեռքից ու ոտքից վիրավորում ստացած և մարմնի վրա բազմաթիվ բեկորներ ունեցած զինվորն ավելի շատ մտածում է զոհված ընկերների, քան սեփական առողջության մասին։ Ասում է, որ շատ նպատակներ ուներ, բայց բոլորը կապված էին ընկերների հետ։ Կարելի ասել, որ բոլորս ունեինք նպատակներ, իրար հետ իրականացնելու, բայց հիմա չկան իմ թագավոր ընկերները, մեր հերոս տղերքը, հետևաբար նպատակներ էլ չկան։ Զսպված հույզերով պատմում է Տանձուտի արծիվը։ Այսօր Հասան Ֆերոյանը դուրս կգրվի հիվանդանոցից, բայց Գերմանիա հետ գնալու մասին այլևս չի մտածում։ Արջևում մեծ պայքար կա՝ նախ առողջությունը վերականգնելու և զոհված ընկերների հիշատակը վառ պահելու համար։